Ողջույն, ձեզ հետ Աննան է, և այսօր խոհանոց AM-ի եթերում պատրաստում ենք սացիվի։ Սա մեր տոնական ճաշատեսակներին նվիրված հերթական հաղորդումն է։ Ինչու ենք պատրաստում սացիվի, որովհետև ես նկատել եմ, այս վերջի տարիներին շատ-շատ հայ ընտանիքներում պատրաստում են այս ճաշատեսակը։ Ասեմ, որ ճաշատեսակը շատ պարզ է, շատ քիչ բաղադրիչներ են հարկավոր, իդեպ ներկայացնեմ բաղադրիչները, մեզ հարկավոր է հավի միս, իդեպ մի փոքր ուշ կասեմ, թե ինչպես է հարկավոր եփել հավը, մեզ հարկավոր է ընկույս, համեմունքներից կօգտագործենք խմելի սունելի համեմի սեմ, աղացած, սև պղպեղ, աղ, սխտոր է մեզ հարկավոր և այստեղ իմ սեղանին վրա կա նուր և համեմ, որը մենք օգտագործենք ձևավորման համար։ Նորից եմ ասում, կրկնվում եմ, որ ճաշատեսակը շատ պարզ է, ինչպես տեսակ շատ քիչ բաղադրիչներ են մեզ հարկավոր, բայց կան նրբություններ, որոնց մասին հիմա կպատմեմ, ընթացքում և պատրաստենք, սկսենք հավի մսից։ Սովորաբար սացիվին պատրաստում են ամբողջական հավից, ասեմ, որ ես այդպես պատրաստել եմ, բայց փաստն այն է, որ եթե պատրաստում եք ամբողջական հավից սացիվին, շատ մասեր դեն ենք նետում, որտեղ կա անտեղ մեջքի ոսկոր, կա թևեր, որոնք չեմ օգտագործում, դրա համար ասեմ, ես ընտրել եմ լավ տարբերակը, որը ձեզ եմ ներկայացնում, ուղղակի օգտագործում ենք հավի բութ և հավի կրծքա միսը, իդեպ ասեմ, ինչպես է հարկավոր եփել, եփում ենք, կաշվով ենք եփում, չնայած ասում եմ, որ դա այդքան էլ առողջարար չէ, որ կաշվի մեջ շատ ճարպեր կան, մեզ այդ ճարպերը անհրաժեշտ են, որովհետև մեզ պետք է գալու հետո թանձր սոուս, որի թանձրությունը մենք կստանանք նաև այդ ճարպերի միջոցով, հիմա եփելուց հավը չենք համեմում, նորից եմ կրկնվում, եփում ենք կաշվով, հիմա հարկավոր է եփել, արձանակի մեջ սառեցնել հավը, հիմա հանում ենք, եփելուց հետո միայն, հեռացնում ենք կաշին, ոսկորը թողնում ենք և կարող ենք հեռացնել, հավի պտի այս մասը, որպիսի պատրաստի ճաշատեսակի մեջ գեղեցիկ տեսք ունենա։ Ինչու չենք համեմում աղով, երբ որ եփվելու ընթացքում հավը համեմենք աղով, մեր արգանակը մուգ գույն կունենա։ Այստեղ մոտ 700 գրամ հավի միս է։ Հիմա կտրատելուց հետո նոր համեմում ենք աղով, ըստ ճաշակի, ըստ ցանկության, և վերջ, հավը թողնում ենք տախտակի վրա, դեռ ձեռք չենք տալիս, սա դնում ենք ում, և հիմա սկսում ենք պատրաստել սացիվի սոուսը, ինչ է հարկավոր մեզ սոուս պատրաստելու համար, առաջին հերթին մեզ հարկավոր է ընկույս, այսքան հավի համար օգտագործենք մոտ 200 գրամ ընկույս, ընկույզը հարկավոր է կամ սաղացով աղար, կամ մանրացնել բլենդերով։ Վերջ, ընկույզը մանրացրեցինք, հիմա մեզ հարկավորը կացսա, որի մեջ կավելացնենք ընկույզը, ավելացնում ենք արգանակը, հավի արգանակը, ամբողջ արգանակը չենք ավելացնում, այսքանը կպահենք, հետո հանրապետության դեպքում կավելացնենք, մեզ հարկավոր է սխտոր, ինչ վերաբերվում է, թե ինչքան սխտոր է հարկավոր սացիվի համար, սա ըստ ճաշակի, ես ինքս օրինակ սխտոր շատ շատ եմ սիրում,
Եվ շատ-շատ խխտոր եմ ավելացնում, նույնց եմ ասում, դա ըստ ճաշակի ենք ավելացնում, կարծում եմ այս քանի, ինձ մեկ պճեղ սխտորը բավական է, որովհետև սա մեծ պճեղ է։ Եթե բոլոր այն կանանց, որոնք ժամանակ չունեն խոհանոցում անցկացնելու, բայց շատ են ուզում, որ իրենց ամանորյա սեղանները լինեն համեղ և հետաքրքիր ճաշատեսակներով, ասեմ, որ խոհանոց Էմը ընդունում է ամանորյա ճաշատեսակների պատվերներ։ Դու կարող եք պատվիրել խոզի բուտ, բլինչիկ, հնդկահավ, այնպես որ զանգ տվեք 098-30-19-20 հեռախոսահամարով և պատվիրեք ձեր համեղ ամանորյա ճաշատեսակները։ Սխտորը ավելացրեցինք, ավելացնում ենք համեմունքներ, օգտագործում ենք խմելի սունելի և համեմի սերմ, այստեղ երկու ճաշի գտալ խմելի սունելի է և երկու գտալ համեմի սերմ, կարող եք ավելացնել մի քիչ քիչ կամ մի քիչ շատ, սա էլ է ճաշակի հարց, ով որքան ուզում այնքան էլ ավելացնում է, ես ինքը շատ եմ սիրում, երբ որ համեմունքները շատ արտահայտված են լինում սացիլինի մեջ, կհամեմենք արգանակը մի փոքր աղով, համեմում ենք և հավի միսը և արգանակը, և ավելացնում ենք սև պղպեղ, չնայած շատ-շատ բաղադրատոն սեր կան, որ սև պղպեղ չենք ավելացնում, բայց ես առանց սև պղպեղի սացիվին չեմ պատկերացնում, ընդհանրապես խոհանոց առանց սև պղպեղի չեմ պատկերացնում, դրա համար ես ամեն ճաշատեսակի մեջ ավելացնում եմ սև պղպեղ։ Հիմա կացան պետք է տեղափոխել գազ օջախի վրա և եռացնել, իդեպ ասեմ, թե ինչքան է պետք եփել արդեն պատրաստի սոուսը, սոուսը երկար չենք եփում, որ չսեղանա, ընդամենը մեզ պետք է հասցնել եռման աստիճանի, հասնում ենք եռման աստիճանի, տեղափոխում ենք հավի միսը կացայի մեջ և նորից, սպասում ենք մույն 3 րոպե, սկսում է եռալ և հանում են գազօջախի վրայից, նորից են հիշեցնում, շատ երկար չենք եռացնում։ Սացիվին արդեն պատրաստ է, նույնիսկ հասցրել ենք սարեցնել, հիմա մատուցում ենք, դերցում ենք գեղեցիկ ափսե, որի մեջ տեղափոխում ենք միսը, շատ համեղ բուժունի սացիվին, զգացում է և սխտորի և համեմունքների բույրը, սի վրա հիմա կավելացնենք սոուսը, դեպ ասեմ, որ սացիվին այն ճաշատեսակն է, որը մատուցվում է սարը վիճակում և հիմա մնում է ձևավորենք ընկույզով, կարող եք ընդհանրապես չձևավորել, բայց կարծում եմ 1-2 շտրիխ մեզ չի վնասի, ընկույզ կարելի է օգտագործել ձևավորման համար, նաև համեմի տերևներ, պետք չէ համեմը մանրացնել և պետք չէ մեծ փնջով դնել սացիվի վրա, մի քանի ջուղ, ավելի շուտ մի քանի տերև բավական է և մի փոքր վառ գույն ավելացնենք, իսկ ինչն է մեզ վառ գույն տալու, իհարկե նռան հատիկները, մի փոքր այսպես, վերջ մեր գեղեցիկ համեղ բուրումնավև և շատ տոնական սացվին պատրաստ է և մատուցված է, սա այսօրվա մեր բաղադրատոմցներ, եթե ունեք հարցեր կամ ուզում եք իմանալ այս կամ այն ճաշատեսակի բաղադրատոմցը, գրեք մեզ, մենք մեծ սիրով կպատասխանենք, միացեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, հղումները ներքևում, այսօրվա բաղադրատոմսը սա էր,
Կհանդիպենք հաջորդ անգամ և նորից ձեզ համար շատ համեղ բան կպատրաստենք ձեզ հետ, Աննան։ Thank you.